Ռուսական կողմը Դուգինի, Սոլովյովի լեզվով բազմիցս հայտարարել է, որ Հայաստանի կորուստը իրենց համար սարսափելի մեծ կորուստ է, ավելի մեծ կորուստ, քան Ուկրաինայի կորուստը, Վենեսուելայի եւ այլն եւ այլն, որտեւ իբր իրենց այդ ծավալապաշտական, ուրեմն մեծապաշտական, կայսերապաշտական նկրտումներով Հայաստանը համարում են իրենց հարավային դարպասը, իբր կորցնում են հարավային դարպասը, եւ Հայաստանի կորստով իրենք կորցնում են նաեւ ամեն ինչ։ Հայաստանը որ դուրս գա ՀԱՊԿ-ից, ՀԱՊԿ-ը փլուզվի։ Հիմա Նիկոլ Փաշինյանի վերընտրվելը իրենք համարում են Հայաստանի կորուստ։ Իրենք այդպես են համարում։ Իրենք այդպես են համարում, որտեւ իրենց ամենահավատարիմ մարդկանց իրենք ուրեմն ուղարկեցին Հայաստան, որպեսի հատուկ ծրագրով, հրահանգով, որպեսի իշխանությունը Հայաստանում փոխվի։ Եւ դա իրենց չհաջողվեց, բայց իրենց նախապես տրամադրել էին այդ իրենց վստահված մարդիկ, որ շատ հանգիստ իշխանությունը կփոխվի։